Ես ծրագրավորել էի, որ եթե ես չմահանամ մնամ մինչև վերջ, ես չեմ թողնի, որ ինձ երեխա ունենամ, այս երեխան իմ կյանքով ապրի։ Դա իմ գլխումս մնացալ է եւ միշտ այդ ծրագիրը ես այնքան հիշել, իմ մտքումս վայելս եմ եղել։ Ուզել եք, որ ձեր երեխան, ձեր թոռը, ձեր սերունդները ավելի լավ ապրեն։ Եվ ես իմ ծրագրերից կարողացալ եմ հասնել։ Ձեր կնոջը շատ եք սիրում, որ չեք փորձել նորից կյանքը դասավորել, համարեիք դավաճանություն, թե Չէ, մոնք այնքան քլալ կապված, ես չիտեմ, ես սրբության կմհարգալ, սրբության ես միշտ ընդունալ ամեն ինչը, որովհետև ինքը ինձ հետ ինչի եղալ, ինքը ինձ հետ աղբեր ա եղալ, ինքը ինձ հետ նասիրկան բռնալայից հետ տոնք շինել, տղնք սարքալ, ամեն ինչում ինձ օգնալ ա, ես էլ իրան եմ օգնալ պրիտոմ, ես կնոջ աշխատանք, մեր տանը տղամարդ աշխատանք չի եղել, մեր համընդհանուր ա եղել, ամեն ինչին էլ օգնալ եք, ինքը ինձ ա օգնալ, ես իրան եմ օգնալ, լավ ընտանիք դեռ ամեն ինչ նորմալ է։ Գիտես դժվարություն են նշեցնում ես, արդեն չեմ կարող եմ պատմեմ։ Դուրսում խաղում էի 20-30 երեխա, այնքան շատ երեխաներ կային, այնքան շատ։ Դասարանում էր 43 աշակերտ են դեր։ 43 մի դասարանում։ Իսկ մեր թաղամասը մահագին շատ։ Ուրեմն խաղում էինք, տարբեր խաղեր են խաղում, դա կապ չունի։ Ես խղճուկ եմ կաղնում, վայնա ես գնդակին ես լավ չեմ խոփում, ինձ հրում են գցում ես պենլի, բայց իմ ընկերներից բոլորին աղբերներ ունեն, քույրիկներ ունեն, ու հրան ձրկ դեպչելու իրավունք չունեն այդ երեխային, ես միշտ հրում էի, գցում էի, ես ծայրամասային էի խաղում, Մուրադ պապ, ես ամուսնացալ եմ իմ դասարանցի ընկերուհիսն հետ, իրեն հերումերը իմ ուսուցիչն եղալ, եւ էլ թեկուզ ես անտիրական երեխա եմ եղալ, բայց դες ինչավ է ինձ վստահալ են, ես այդ դուրը բասալ եմ այդ ոչնում, իմ շատ խելոքին, շատ գեղեցիկ, շատ լավ ընտանիքից եկած, դες իմ ընտանիքս հավիմատ ենք եւ այդ ընտանիքը, նույնիսկ ես ամոթով իրանց ընտանիքը մտնում, դե կահավոր ածտուն, իսկական իսմայց տուն էլ չոնեք, հողած ասկմի, ծասկած, ես եմ, պոտենցիալը տեսել են։ Հա, եւ ընտանիք եմ կազմել գյուղումը, ես եմ որ ընտանիքից նման ընտանիք չկա, լավ երեխաներ եմ ունեցալ, լավ տուն եմ կառուցել, գյուղումը իմ տան նման տուն չկա, էլի, իմ 90% իմ տունը սարքալ եմ, երեք երեխաներին էլ բարձրագույն կուրսություն եմ տվել, բոլորն էլ աշխատանքի են գնացել, ամեն ինչը նորմալ, գյուղում արդեն ես կարողանում եի քայլել, դասավանդել եմ դպրոցում մի քանի տարի, ես տարբեր աշխատանքներ մշակույթում երկար տարի աշխատալ, գյուղում ինչքան պատասխանատու աշխատանք դիալել, Ասալն Հակոբյանը կարողանա այդ ջուղու առաջ խաղացում անելի, աշխատի։ Նույնիսկ մինչև կոլվարչության նախագահի պաշտոն, ամեն ինչ վստահալ են, գյուղում մեծ անում եմ ունեցել, պատիվ եմ ունեցել արդեն, ինձ ամենտեղ հարգում են, ամենտեղ կանչում են, ես էլ ամեն ինչ անում էի, ամեն ինչ կատարելու համար։ Քանի տարեկան եք, տարիքի մասին հարցը չշրջանցենք։ 85 տարեկան եմ։ Դժվար ասեցիք, մի բան թաքցրիք, թե ավելացրիք։ Չէ, ուզում եմ ասեմ, մի քիչ տարիքը իբր թե մի քիչ շատ է, բայց ինձ համար դա հələ քիչ է։ Ես չեմ զգում ինձ վրա ես այդ տարիքը չեմ ուզում ընդունել, այսօր ես 60-70 տարիքի մարդ եմ զգում, առուգեմ կյանքումս ես հիվանդանոցում պարկած չկամ, ես ոչ մի կոճակել խմած չկամ, ոչ մի հիվանդություն էլ չունեմ, օրվա մեջ զբաղվում եմ, սպորտով եմ զբաղվում, քայլում եմ, վեր Ղարաբաղում ես միշտ լողի էի գնում, ամեն ինչ մարզասրահ էի գնում, դեռ զբաղվում էի, հիմա էլ իմ հիգիենական բոլոր պարագաներս պաշտպանում եմ։ Մուրադ պապ, դուք ասացիք, որ պոտենցիալով տղա էիք, ձեր կնոջ ընտանիքը ձեզ ընդունեց, բայց ձեր կնոջ սիրտը ոնց գերեցիք։ Դե կնոջ ես որ ասեմ ծիծաղելու ես, էլի ծիծաղալ դառնալու։ Առավոտն երբ դպրոց եք գնում, փոքր ժամանակներ էլի երրորդ դասարանը, ու վարարանը փայտի վարարանն էր դրած, այդ հավաքարարներն այդ վարարան տակացնում են, այդ ձմեռը գնում եք, այդ
շրջապատում ով շուտ գալիս է կաղնում էլի այդ տաքսիարեն կաղնում ու դե այն ժամանակները շատ չկար էլի ուտելու մոտելու բան չկա բայց ով որ մի քիչ լավ է ապրում իրանց տանը հաց կար հացը վերում էին դնում փեչի վրան տակացնում մինչև զանգը տալը ու երեխաները քլի ամենը դրում դե ինչ չունեի ես տանը չունեի հաց դպրոցում չունեի այդ դրանք միշտ ինձ բան են անում հաց էին կտրում ինձ փայ էին տալիս լսում ես այդ աղջիկ կարծես թա միշտ իրանք դե հարուստ չեն լի տանը հաց կար այդ ժամանակ հարուստ բառը անարմար ալի հարուստը հաց ուներ ալի որ հաց պանիր կա նշանակում է հարուստ են էլի ու այդ դասարանից առաջի դասարանից միշտ ինձ իրան փայից փայր դերկացնով ինձ համար ուտում եք ու դի կարծես դի ինքն էլ երազանցք էր սովորում տղորանց մաչին էլ երազանցքը ես էի ու այդ երազանցքն հաճախ այդ հետամնաց աշակերտների հետ պարապում եք պատահում որ երկուսով եք մնամ ինք աղջիկորանց հետ է պարապում ես տղորանց հետ էի պարապում տենց կարծես թա տենց իրացալա վերջացալա վերջում ամեն ինչ լավ է եղել էլի գիտեք ինչն է կարևոր որ դուք տարիներ անց տասնամյակներ անց դեռ երախտիկով եք խոսում ձեր կնոջ մասին ձեր ընտանիքի մասին ու ամուսնանալուց հետո մեր Ղարաբաղյան մեր ավանդույթները ուրիշ են էլի այդ աղջիկը պիտի ծնողներին մամա պապա ասելի որ եկալ ամորտում պիտի մամա պապա ասե իմ մորս դե իսկույն մամա եղասել դե պապ չկա պապը չեք տեսել փարքասու չկա հիմա եկալա ժամանակ ասма դե պա դու իմ հորս պիտի ասեմ քո հարը դեսա 7 տարի այս դասավանդում քո մամա ինձ դասավանդալա ես ինքեր Գրիգորյանը մասալ ինքեր Հարյանը մասալ ես չեմ կարալի ես պապ բառը իմ շորթերից չի ենթարկվելի, ես չեմ ասում, որովհետև այդ բառը ես օգտագործած չկամ, թող ինձ կների, ես ինքեր Հարյանն էլ մնալու եմ, մինչև կյանքը վերջել միշտ Իվանել օրներ նստած զրուցում էին, խոսում էին։ Լավ փեսա եղաք, գոհ էին, ձեզանից գոհ գնացին այս աշխարհից, լավ փեսա եք, ճիշտ ասեք։ Ես ինձ կարգավորալա 6 երեխա ունեի, 4 տղեր ու աղջիկեր, ինձ կարգավորալա այդ ընտանիքի մեծ տղան։ Մինչև որ այդ մարդիկ թորնատարն ընդեղ ինչ պրոբլեմ լինում է, ես պիտի գլխանվերևի մեծ աղբերը ես եմ, իրոք ես մեծ աղբերը, ես այնքան եմ ուրախացել, որ ինձ նորից քույր է եղել, իրանք ինձ համար աղբեր են եղել, ամեն ինչ է եղել, գիտես, արդեն ես եմ, արդեն մի քիչ թարմացալ, որ ես այն մենակ չեք այս կյանքում։